Լիզա, ուր ենք գնում։ Մարտայի հետ գնում ենք ման գալու։ Բարև ձեզ, հետևորդներ ջան։ Տեսնում եք, իմ հրաշք թոռնիկի հետ գնում ենք ման գալու։ Տանում եմ թոռնիկիս ալեա, լավ օդ շնչի։ Պռանք, ման գանք, կարուսել տանեմ իմ արևին, խաղա գանք տուն, հա, արև ջան։ Դե բարևի հետևորդներին, թաթիկով արա, թաթիկով արա։ Ինչ, ջան, դգլը իմ աղջկա, իմ աղջկա դգլն ուր ա։ Տատան իրա համար դգլ առնի։ Հետևորդներ ջան, ինքը դգլը գնդակին է ասում, են մանր փուչիկներին։ Տենում ուրախանում է, ասում է, դգլը, դգլը։ Հեսա տատան իրան դգլը առնելու, Կարուշ, բայց թե որ բռնենք։ Ջան, դգլը տվեք երեխուս։ Երեխուս դգլը տվեք, հեսա տատան մանր դգլը առնի իր աղջկա համար։ Ջանի! Իմ հրաշք թոռնիկը։ Հետևորդներ ջան, ասում եք, ձեր թոռնիկը ձեզ շատ ա նման։ Ես միայն ուրախ եմ։ Միայն ուրախ եմ, որ իմ թոռնիկը իմ նման ա։ Ջանին մերնին։ Արի, կանչի պապին։ Ուր է պապին։ Պապի, ջանիկ, ջանիկ։ Ասա։ Չի կարում ասի պապի, վերջի ին չի կարում ասի, ասում ա պապա, պապին էլ։ Իմ ջանին, նախ իմ աղջիկը սաղին տարբերում է։ Տատային, պապային, պապին, սաղին գիտի իմ աղջիկը։ Ու խելոք հրաշք աղջիկը։ Ստեղ ինչ են սարքում։ Որտեղ։ Ջան, ուր ենք գնում, շեֆ։ Լասյա, ուր ենք գնում։ Մի հատ հələ բարևի հետևորդներին, բարևի թաթիկով։ Դե բարևի։ Դե բարևի։ Դե։ Մամ։ Էսա մութը մի քիչ ընկնի, լույսերն էլ ա վառվում, գնալով։ Ուրախ, ուրախ գնում ենք ման գալու։ Մտել ենք, կարճ ճանապարհներով ենք գնում, համ էլ ասինք օգտվենք և մեր սիրուն հրապարակը ման գանք։ Արդեն շատրվանները միացրել են, բայց դե շուտ ա, այսօր բան կա, միջոցառում կա, դրա կապակցությամբ են միացրել։ Ընդհանրապես շատրվանները միացնում են հունիսի 1-ից երեխաների օրվա կապակցությամբ։ Իսկ ինչ երկար է ալեայի ճանապարհը։ Մամա, Արդեն մաքուր օդը ես զգում եմ։ Դու զգում ես, Կարուշ։ Չէ։ Ես զգում եմ, նայ ինչ մառախլապատ ա, այսինքն նշանակում ա փոշոտումն արդեն եղել ա։ Բա։ Այնպես որ հետևորդներ ջան, համեցեք։ Ասել ենք Ալիայի մոտ մի հատ լավ խանութ կա, այնտեղից մի երկու բան վերցնենք ու գնանք։ Կարող ա այս գյոճաներից ուզենա, տես ինչ կա, Կարուշ։ Բանան չես ուզում։ Ձողիկ չկա, բա ոնց կտանք երեխուն, Կարուշ։ Կարող ա փոխես պինդիո, իսկ գթալ կարող ա ունենաք։ Կարող ա նենց յոգուրտ վերցնես, Կարուշ։ Թոռնիկի սիրած ելակը։ Տեսնենք ինչ լավ բաներ կա խանութում, ինչ աղջիկս առնում ա, ես շրջում եմ խանութով մեկ, գտնվում է Ալիայի հենց կողքը, հարևանությամբ։ Լավ էլ բաներ կան խանութում։ Ինչ յոգուրտ։ Ան, տեսնում եք, բոյի հարց ա գնում։ Բոյը չի հերիքում, որ վերցնի, մայրիկի օգնությանն ա դիմում աղջիկս։ Վերջ, Կարուշ։ Էդ ինչ ա, գթալ, հա։ Էլ սպաս մի հատ գնումներս էլ տես նկարենք։ Всё։ Մտանք Ալեա։ Հրաշք տեսարան, մաքուր օդ, արժի ամեն ինչ, ամեն ինչ։ Մի հատ խնդրում եմ տեսարանը նայեք, որ տանում ա դեպի Ալեա ճանապարհը։ Ինչ հրաշք ճանապարհ ա, հրաշք տեսարան, արտակարգ։ Ջանիկ, թոռնիկս առաջի անգամ Ալեայում, հետևորդներ ջան, դե որ անցած տարի նոր էր ծնվել, այս տարի առաջի անգամ գալիս է հանգստանալու, փոշոտման օդը շնչելու։ Բայց ոնց որ փակ է, մամ։ Ինչը։ Մառոժնին։ Փակ է մառոժնին։ Հեսա հələ կտենանք մոտենանք։ Ջանի, Ինչ ես տեսել, որ ուզում ես։ Նյամ նյամ։ Հա։ Նայեք, հետևորդներ ջան, գնացել է այսպես բռնվել է, ձեռը դրել է ջրի մեջ ու ամբողջ ջրի հոսանքը լցվում է երեսին ու ինքը շատ հավեսով խաղում է։ Բայց ասեմ, ինքը չի սիրում ընդհանրապես ջուր լողանալ, բայց այս պարագայում դուրը գալիս է, հետաքրքիր է։ Հիմա հեսա չենք կարալու, տեղուց տանենք տուն։ Ջուրիկն այսը, այսը։ Վերադարձանք տուն, ման ենք եկել, սովածած է, ախորժակներս բացվել է։ Սվուկն էլ ճաշիկը կերավ, հիմա հապալաս է ուտում, շատ սիրում է։ Նայեք, մի անգամից կարող է մի կիլոն ուտի, առանց շունչ քաշելու։ Ապրի իմ աղցիկը լավ համով բաներ է ուտում, մենք էլ Շուշանի աղցան ենք ուտում, աճարով, փլավը, սնկով։ Այս սենց խառը բաներ, վարունգ, պամիդոր, ուրիշ աղցան։ Էլ չկա, չի։ Էլի կա։